Ողբերգական ավտովթար Շիրակի մարզում օգոստոսի 10-ին ժամը 22:44-ին Շիրակի մարզային փրկարարական վարչությունը հանձնագե ստացվել, որ M1 ավտոճանապարհի Գյումրի-Արմավիր հատվածի 20-րդ կիլոմետրին բախվել են Ford Transit եւ Gazelle 52 մակնիշների ավտոմեքենաները, կան տուժածներ, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Դեպքի վայրեն մեկնել 1 մարտական հաշվարկ եւ մարզային ճգնաժամային կառավարման կենտրոնի օպերատիվ խումբը։ Gaz 52-ի վարորդի դին 1973 թվականին ծնված ԱՀ-ն եւ նույն ավտոմեքենայի ուղևոր 1974 թվականին ծնված ՍԱ-ն դուրս են բերվել ավտոմեքենայից մինչ բրկարարների դեպքի վայր հասնելը։ Վերջինս հոսպիտալացվել է Գյումրու բժշկական կենտրոն, որտեղ բժիշկները նրա առողջական վիճակը գնահատել են ծանր։ Բրկարարներն ավտոմեքենայից դուրս են բերել Ford Transit-ի վարորդ 1979 թվականին ծնված ՀԿ-ի դին։ Տարազանգը ստացվել է կեսգիշերին մոտ 11:30-ի սահմաններում, որ Շիրակավան գյուղի տարածքում, հարակից տարածքում տեղի ունեցել ավտովթար, բախվել են կաթի տեղափոխող ավտոտրանսպորտային միջոցը և մարդատար Ford Transit-ը, և տրանսպորտային միջոցներում կան արգելափակված մարդիկ, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Անմիջապես կանչը տեղափոխել ենք Մարալիկի, փոխանցել ենք Մարալիկի բժշկ փրկարարական ջոկատ, և ջոկատից դեպքի վայր է մեկնել 1 մարտական հաշվարկ։ Նույն ժամանակ, նույն պահին նաև իմ կողմից ստեղծվել է օպերատիվ հերթափոխը, և դեպքի վայր ենք մեկնել նաև մարզային վարչությունից իմ գլխավորությամբ օպերատիվ խումբ։ Դեպքի վայր հասնելու ժամանակ նկատել ենք, որ կատի տեղափոխվող տրանսպորտային միջոցում նաև կա ուղևոր կին, որին տեղափոխել են շտաբօգնության տրանսպորտային միջոց, և շտաբօգնությունը տեղափոխել է Գյումրու բժշկական կենտրոն ծանր վիճակով։ Իսկ և Ford Transit մակնիշի տրանսպորտային միջոցի վարորդը և մյուս տրանսպորտի այն միջոցի վարորդը տեղում մահացած են եղել։ Փրկարարները հատուկ տեխնիկական միջոցների կիրառմամբ դուրս են բերել վարորդներին և հանձնել են իրավապահ մարմիններին։ Այնուհետև իրավապահ մարմինները իրենց աշխատանքը ավարտելուց հետո նաև փրկարարների կողմից կատարվել է ճանապարհի լվացման մաքրման աշխատանքներ, որովհետև ամբողջ ճանապարհը այդ վթարված հատվածը եղել է քսայուղերով և այլ կոտրված ապակյա իրերի, պլաստմասային իրերի իրերով ամբողջությամբ լցված տարածքում, որը նորից իրենց ներկայացնում էր հրդեհ վթարավտանգավոր իրավիճակ։